Հարգելի գործընկերներ, ինձ շատ հետաքրքիր է, երբ որ շփման գիծ, եզրույթը մենք բերում ենք օրակարգ, արդյոք այդտեղ վտանգներ չենք տեսնում, և որտեղից այն երաշխավորությունը, որ շփման գիծը ընկալվելու է միայն 93 թվականի շփման գիծ, իսկ կարող է հանկարծ չլինի այդ երաշխիքը, ու շփման գիծը այսօրվա շփման գծով գնա, դա ձեզ ձեռք տալիս է, թե ոչ։ Իսկ կարող է մի հատ էլ բախում լինի այդ շփման գիծը, մի քիչ էլ ավելի խորանա Հայաստանի Հանրապետության ավելի խերքեր։ Դուք երաշխավորում եք, որ այդպես չի լինելու։ Այսինքն, եթե մենք պետականամետության մասին ենք խոսում ընդհանրապես և միջազգային իրավունքի, ինձ ծանոթ չէ միջազգային իրավունքում շփման գծով սահմաններ, որպես պետական սահմաններ հաստատելու տարբերակը։ Մենք շարունակում ենք պնդել, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի ունենա հստակ գծված պետական սահմաններ և միջազգայնորեն հաստատված, և մենք գիտենք ինչ ճանապարհով ենք գնում, և մենք վստահ ենք, որ մենք հաջողելու ենք։ Ես նաև հասկանում եմ, որ շատ ընդդիմադիր գործիչներ, որոնք հոգու խորքում շատ լավ հասկանում են, թե ինչ ճանապարհով է գնում այսօրվա կառավարությունը, շատ կուզենային իրենք անել այդ գործընթացները, և իրենց պետք է շատ արագ հեղաշրջում անել և շարունակել այդ գործընթացը տանել մինչև վերջ։ Սա մի մասով։ Մյուս մասով, եթե մենք խոսում ենք, քիչ առաջ իմ գործընկերը հա նշեց մեկ ընդդիմադիրի արտահայտություն, մեկ ուրիշինն էլ ես ասեմ, ասենք նույն եկեղեցու ներկայացուցիչները ասում են, երեկ պարոն Քոչարյանը այդ մասին շեշտեց, կոնկրետ մեջբերում եմ, Հայաստանի Հանրապետության կառավարությունը պիտի ուժեղացնի եկեղեցին, որպեսզի եթե վաղը պետություն չլինի, եկեղեցին կարողանա տեր կանգնել ժողովրդին։ Ինչ մտադրություններով, ինչ պատկերացումներով եք դուք շարժվում առաջ և առաջնորդում ես ժողովրդին։ Ընդհանրապես ասելիք կա, ժամանակը շատ կարճ է, բայց առջևում 10 րոպեանոց ելույթներ ունենք և ավելի մանրամասն մեզ ամենը կփորձենք քննարկել, բայց առաջարկում եմ հետ կանգնել շփման գիծ արտահայտությունից և դա փոխարինել պետական սահման միջազգայնորեն հաստատված տարբերակով։ Շնորհակալություն։